Շատ հաճախ, չգիտեմ, հիմա վարորդները կխոսեն, չեն խոսի, շատ հաճախ տուն գնալուց մարդ չի կարողանում մեքենայից իջնի ուղիղ կայանի, որովհետև ստիպված է 13-14 ժամ քշի, որ կարողանա արենդը տա, որ կարողանա իրան մի քիչ պահի։ Դրանով հանդերձ մենք պետությանը, ես ամիսը քշում եմ, օրինակի համար, այս ձմեռվա ամիսներն էր, նեղ ամիսներն էր, քիչ էր գործը, քշել եմ ընդամենը, ասենք, 3-400 հազար։ Կեղտոտ գումարը։ Չէ, այդ մաքուրը։ 3-400 հազար։ Դե այդ մաքուրի մեջ արենդն էլ որ հանում ես, այդ մաքուրն էլ չի մնում։ Մխիթար, ձեզ մի հարց տամ։ Այսօրվա բողոքի ակցիայի թեման, որ չեք կարողանում օգտվել առողջապահության պետական ապահովագրությունից, ճիշտ է։ Տեսեք, այսօրվա բողոքի թեման ընդհանուր օնլայն սերվիսում տաքսի ծառայություններ մատուցող ընկերությունների դեմ են։ Իհարկե, այսօր մոնոպոլիան պատկանում է Яндексին, ես, նու, չգիտեմ կոնկրետ այս կառավարության հետ Яндексը ում ա փող տալի, որ սենց ազատ կարում ա մարդկանց քերի, բայց այն որ փող ա տալի կամ այն որ կառավարությունը փայի մեջ է, ես որպես մարդ, որը հաստատ չեմ կարող ասել ով, բայց, նու, չի լինում նման բան, որ կարանան մտնեն երկիրը քերեն, երկրի մեջ այդքան քերեն ու կառավարությունը այդքան չնկատի։ 120 հազար աշխատող ամենակիչը վարորդ կա, որից հա հասկացան 40 հազարը թող լինի 30, 40 հազարը թող լինեն ոստիկանները, այն մյուս աշխատողները, ովքեր գործից հետո հելնում են ուղղակի մի երկու գործ անեն, գնան տուն, բայց այն մարդիկ, որ որպես հիմնական աշխատանք աշխատում են վարորդ, քշում են տաքսի, այդ մարդիկ մենք պահանջում ենք, որ պետությանը մենք հարկ ենք մուծում։ Եթե ինքը մեզանից վերցնում է որպես տաքսի շոֆեր, ես մարդ եմ, ինքը ինձանից որպես տաքսու վարորդ վերցնում է հարկ։ Ինքը այդտեղ գիտակցում է, որ ես տաքսու վարորդ եմ։ Այդ ոնց է չի գիտակցում, որ ես մարդուն ես հարկում եմ որպես տաքսու վարորդ, դեպքում բերեք գրանցված աշխատող համարենք այդ մարդուն։ Այդ տոկոսադրույքների բարձրացումը, որ 4-ից կամ 0-ից հասավ 25, 35, մինչև այդ տոկոսադրույքները բերել, ստաբիլիզացնել, դարձնել ամենաշատը 10%, ներառյալ ընդհանուր հարկերը, որպեսզի վարորդը կարողանա հասկանալ, որ տնից դուրս եկավ գործի, ինքը փող է աշխատելու։ Գոնե մինիմալ աշխատելու է, ստիպված չլինի 8 ժամ, նորմալ երկրներում, որ մարդիկ 8 ժամ աշխատում են, նրանց հələ օտպուսկ են տալի, էս են անում, իսկ մեր մոտ մեզ դաժե որպես աշխատող չեն ճանաչում։ Իսկ ինչի, օրինակ, չեք կարողանում, եթե 201 հազար դրամից ավելի շատ եք մաքուր աշխատում, չեք կարողանում մյուսների պես օգտվել պետական բժշկական ապահովագրությամբ։ Որովհետև մեզ չեն գրանցում որպես աշխատող։ Մեզ գրանցված, չէ, ոչ մի պատճառաբանում դրա համար չկա, օնլայն, այն, նու, միակ պատճառաբանումը, որ ես մի անգամ լսեցի, որ դա օնլայն տիրույթ է։ Նույն այդ օնլայն տիրույթից դու կարողանում ես այդ մարդուն հարկի ենթարկել։ Ամեն մի կատարած պատվեր հարկի ենթարկվում է նույն այդ օնլայն տիրույթում, բայց նույն այդ օնլայն տիրույթից իրանք չեն կարող մեզ գրանցված աշխատող համարել։ 4,5% էս պահին, եթե ես ճիշտ եմ հիշում։ Յուրաքանչյուր պատվեր, օրինակ Իդրամով է 4,5, եթե նաղդով 5%։ 5%, տեսեք, օրինակ, եթե ես կատարել եմ 1000 դրամի պատվեր, 50 դրամը գնում է պետությանը։ 4,5-ը, 450-ը, հա։ Տեսեք, հաջորդ հարցը տոկոսադրույքների խնդիրն է։ Այդ հասկանանք էլի, տոկոսները բարձր են, բայց այսինքն բարձր տոկոս եք տալիս, բայց միևնույն ժամանակ չեք օգտվում այն ապահովագրությունից, որը օգտվում է մի մարդ, որը ուրիշ տեղ է աշխատում, բայց գրանցված աշխատում։ Գիտեք ոնց է, այստեղ հենց իզուր չի ասված մոնոպոլիա բառը, որովհետև տեսեք, պետությունը այսօր ինձ որպես վարորդ հարկում է 4,5%։ Яндексին որպես օնլայն տիրույթում ծառայություն մատուցող հարկում է։ Яндексի գործընկերներին, տաքսոպարկերին հարկում է։ Այսինքն մենք աշխատում ենք, մեզանից հետո նույն այդ աշխատավարձը 3 տեղ հարկվում է, այդ ամեն ինչը պետությունը տենում է։ Բայց պետությունը նույն հաջողությամբ չի տենում, որ այս մարդը աշխատում է։ Հենց հասնում է արդեն հենց ներքին խավի աշխատողին, ով որ իրոք պախատ անում, աշխատում է, այդ մարդուն հենց հասնում է հերթը, արդեն պետությունը չի տեսնում։ Իսկ ինչի ԱՁ չեք գրանցվում։ ԱՁ-ները, օրինակ, բժշկական ապահովագրությունից օգտվում են, եթե վճարեն։ Այսինքն ես մի հատ էլ ԱՁ գրանցվեմ, ԱՁ-ում վճարում կատարեմ, իմ աշխատանքը 3 տեղ գանձվում է պետության կողմից, դա հեչ, մի հատ էլ չորրորդը դաբավիտ անեմ։ Դե որպեսզի օգտվեք բժշկական։ Հենց դա է մեր պահանջը, որ եթե արդեն իրանք մեզ հարկում են որպես աշխատող, թող բարի լինեն, գրանցեն որպես աշխատող, հասկանալով, որ կա մարդիկ, որ ամսվա մեջ կարող ընդհանուրը 100 հազար, 150 հազար ուղղակի գործից հետո քշեն, որպեսզի այդ մարդիկ չխառնվեն մեր հետ, ովքեր աշխատում են տաքսում որպես հիմնական գործ։ Թող շեմ նշանակվի 150-նա, 200 հազարնա, որը եթե ես ամիսը քշում եմ 200,000, ուրեմն այդ ամսը, նու, ուրեմն ես համարվում եմ աշխատող։ Իսկ այդ պետությանը վճարվող հարկի անունը ի՞նչ է։ Պետական եկամուտ։ Պետտուրք։ Հա, այսինքն սոցվճար չի, եկամտի Չէ, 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 չէ։ Պետտուրք։ Դուք հիմա ընդհանուր ձեր շահույթից ինչքան եք հարկվում, հանած պետական հարկը ու նաև դուք տալիս եք ձեր օնլայն տաքսի ծառայությանը, հա, որպես ծառայության մատուցման գումար, ինչքան է հարկվում։ Տեսեք, այսօրվա դրությամբ այսպիսի մի նրբություն կա, որ չգիտեմ, վարորդները խոսել են, ասել են, թե չեն ասել, օրինակ պատվեր չի ուղարկի, եթե դու չմիացնես մոյ ռայոն, իմ շրջանը։ Մոյ ռայոնը դա պլյուս 25% իրենց հարկին, պլյուս եւս 1-ից 9%, այսինքն 34% մաքսիմալ կարողանում է գանձել Яндексը։ Միջինում ինչքան։ Ну, միջինում, եթե մարդ ժամանակ ունի, ասենք 16 ժամ դուրսը պրոստը մեքենայի մեջ քնի, մեքենայի մեջ ուտի, մեքենայի հետ պսակվի, մնա մեքենայի մեջ, ու այդ մարդը, ասենք 16 ժամ մնացողը չի միացնում պրինցիպից դուրս գալով այդ բանը, բայց էլի մինիմալը 25% գանձվում է։ Էդի մենակ Яндексը։ Նշեցիք, որ կառավարությունը փայ ունի, ինչ նկատի ունեք, մի փոքր Իհարկե կմանրամասնեք։ նկատի ունենում։ Տեսնում է, պատկերացրեք 120,000 վարորդ, 120,000 վարորդ աշխատում է ու այսպես ասեմ, միջինացված որ ասեմ, միջին ամեն մի վարորդս քշում է, նու 3-ից 400,000-ի քշում ենք։ Հետևաբար, այդքանը որ բազմապատկում եք այդ միլիոնները, որ երկրից դուրս է գալիս, հնարավոր չի այս փոքր երկրում աչք, նու, չտեսնել այդ ամեն ինչը, չհասկանալ այդ ամեն ինչը։ Հնարավոր չի այս փոքր երկրում ամեն ամիս 120,000 հոգուց այդքան փող գանձել ու որ կառավարությունը կամ փայ չլինի, կամ էլ ինքը չգանձի հենց։ Այս ստորագրահավաքը ինչի մասին է, ինչ պահանջում։ Այս ստորագրահավաքը, այսպես ասած, առաջինն է, բայց ոչ վերջինն է, որովհետև հիմնական պահանջներն ենք մենք ներկայացնում առանց շատ, այսպես ասած, մանրանալու։ Մենք մեր այս հավաքի բուն թեման կազմում է, որ մեզ համարեն գրանցված աշխատող։ Առաջինը, որ իջացնեն տոկոսները, որպեսզի վարորդը, որը քշում է 14-16 ժամ, դառնում է ավարիայի բուն, դառնում է մարդասպանության բուն, այդ մարդիկ կարողանան մի քիչ քիչ քշել, բայց աշխատել, որ այնքան որ կարողանան գոնե ընտանիք տուն փող տանեն, այդքան բան։ Նաև պայմանների, աշխատանքային պայմանների բարելավումն է պահանջում։ Դե մենք պահանջում ենք տոկոսի իջեցումը, որը իր հերթին կբերի, այո, արդեն աշխատանքի բարելավմանը։ Իսկ քանի ստորագրություն է պետք, ստույգ չեմ կարող ասել, այս